Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք ամեկ պլյուսի պոսկրիպտում հաղորդաշարը, այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի պատգամավոր, օրինաց երկիր կուսակցության ներկայացնող Հովհաննես Մարգարյանը, շնորհակալություն պարոն Մարգարյան, շնորհակալություն հրավերի համար, պարոն Օկրումյան. Կուսակցությունները պատրաստում են հերթական խորհրդանական ընտրությունների, չէ՞, և կարծես թե ոչ մեկի մոտ, նույնիսկ ամենածայրահեղ անդիմադիրների մոտ կասկած չկա, որ ընտրությունները կլինեն հերթական, այսինքն մայիսին կկայանան։ Դուք ձեր կուսակցությունը նույնպես դա անում է, ինչպես։ Նախ ասեմ, որ դուք իրավացի եք, որ հերթական ընտրությունները մայիսին եւ բնականաբար այն հայտարարությունները, որոնք հնչում էին Արդաերտ եւ այլն, բոլորս միասին համոզվեցինք, որ դրա հետ կապված ոչ իրավական, ոչ քաղաքական հիմքեր չկար։ Եվ ոչ մայիսներ բան չի մնաց։ Սա, այո, հաշված ամիսները մնաց է, բնականաբար բոլոր քաղաքական ուժերը նախապատրաստվում են եւ ընդրությունների եւ պետք է ընդրությունները երեք փուլի բաժանենք, այսինքն փուլ առաջին, ցանկացած ընդրությունից հետո ամիջապես ցանկացած քաղաքական ուժ, այդ թվում նաեւ մեր կուսակցությունը, օրինակ երկիր կուսակցությունը, մենք հաջորդ օրվանից իսկ նախապատրաստում ենք գալիք ընդրությունների։ Սա մի փուլ, հաջորդ ավելի ակտիվ փուլ, այսինքն քայլ առ քայլ այն նախընտրական ծրագրերը, որոնք որ կան, որոնք մենք ներգրավել ենք մեր ժողովրդին, իսկ իմ կարծիքով բոլորը գիտեն, որ օրինաց երկիր քաղաքական ուժը միշտ վաստակել է վստահության քվել, առանց մի քոր կոպեկ բաժանելու։ Մենք շուրջ 15 ամյա կենսագրություն ունենք եւ ես վստահաբար խոսում եմ այս մասին, եւ իմ կարծիքով մեզ լսողները շատ են, եւ չի եղել ընդրություն, որ մենք մեր սկզբունքային ծրագրերը, մեր տեսակետները, մեր խաղապարը ներգրավելով ժողովրդից չստանանք վստահության քվեներ։ Հիմա բնականաբար ընդրության հենց հաջորդ օրվանից դու փորձում ես իրական կյանքում, իրականությունում կյանքի կոչել այն ծրագրերը, որոնք կա։ Իսկ մենք բազմաթիվ ծրագրեր ենք կյանքի կոչել, եւ ավելացնեմ այս նոտայում, որ բնականաբար օրինաց երկիր կուսակցությունը միշտ եղել է ռեֆորմիստական քաղաքական ուժ։ Այո, մենք բարեփոխումների կողմնակից քաղաքական ուժ ենք եղել, ճակատագրերից մեկն ենք եղել, եւ ասել եւ ասում ենք, որ որտեղ մի լավ կորս կա, հաստատ մենք կանք մեջը, անկախ նրանից, մենք նախաձեռնել ենք, թե նախաձեռնել է մեկ այլ քաղաքական ուժ կամ մեկ այլ քաղաքական գործիչ։ Այսինքն մենք միշտ զորակցել ենք եւ այլն եւ այլն։ Հիմա եթե հնարավորություն տա, կասեմ մի շարք ծրագրերը, որոնք կյանքի կոչվեցին այս ընթացքում, եւ ավելի լավ երկրորդ փուլը ասեք, որնա։ Երկրորդ փուլը արդեն իսկ ընդրություններից մի քանի ամիս առաջ, հիմա, հիմա ներգաղում սկսվում է արդեն նախ ընդրական փուլ, հաջորդը արդեն նախ ընդրական քարոզարշավի փուլն է լինելու, կարծում եմ արդեն մարդ ամսի վերջերին, ապրիլ ամսին ծավալվի եւ այլն, այո, այսինքն սա հիմա ակտիվ նախ ընդրական փուլն է, ինչեւ քարոզարշավ փուլ։ Այստեղ ավելի շատ կազմակերպչական աշխատանքներ են քաղաքական ուժերն իրականացնում, այդ թվում նաեւ մենք տարածքներում կոնկրետ եւ ըստ էության ավելի կոնսոլիդացնում է ուժերը, ավելի շատ սկսվում են արդեն իսկ հանդիպումները, չնայած մենք թերևս այն քաղաքական ուժերից ենք եղել, որ մշտապես կապի մեջ ենք եղել մեր ժողովրդի հետ, եւ միշտ շփվել ենք, միշտ տեղում ճանոթացել ենք այն խնդիրներին, որոնք կա մեր ժողովրդի առջև, եւ փորձել ենք հետևողականորեն պայքարել ամենօրյա հետևողական աշխատանքի արդյունքում որոշակի լուծումներ գտնելու։ Շուրջ 200-ից ավելի օրենսդրական նախաձեռնությունների հեղինակ է օրինաց երկիր խմբակցությունը, եւ բոլորս գիտենք, որ ցանկացած մենք տարում թե այս 15, մենք 200-ից ավելի նախաձեռնի հեղինակ ենք, եւ պետք է ասեմ, որ այդ նախաձեռը, որոնք ոչ թե նախագծեր, օրենքների հեղինակ ենք, նախագծեր հիմա շատ ունենք այդ թվում շրջանառության մեջ տարբեր ոլորտներում, եւ այդ օրենքներով մենք հնարավորություն ենք ունեցել հազարավոր խնդիրներ լուծել օրենքով սահմանված կարգով։ Այս ժողովրդին են հուզող տարբեր խնդիրներից։ Դուք ասում եք փող չենք բաժանել, հավատում եմ, բայց մենակ փող բաժանելը, շնորհակալություն, որ հավատում եք, հա, փող բաժանելը չի մենակ, այսինքն իշխանության կուսակցությունները ընդհանրապես ունեն այլ լծակներ, օրինակ գյուղապետեր, նալոգվում, տամոժնիում եւ այլն եւ այլն, այսինքն այնպիսի տեղեր, որոնք կարող են ազդել քաղաքացիների կյանքի վրա եւ որոնք շատ մեծ կարեւորություն են ձեռք բերում հենց նախընտրական փուլում, դուք այդպիսի լծակներ ունեք թե չունեք։ Ես ընդամենը մի բան ասեմ, որ եթե ուսումնասիրում եք դինամիկան, տարբեր բոլոր համապետական ընտրություններին մենք մասնակցել ենք մեր երկրում այս 15 տարիների ընթացքում,
Եվ բոլոր ընդրություններում է անկախ նրանից, մենք եղել ենք իշխանության մեջ, թե ընդդիմության մեջ, մենք միշտ մեր վստահության քվեն ստացել ենք առանց մի որևէ վարչական ռեսուրսի, այսինքն բնականաբար իշխանության մեջ ունենում ես վարչական ռեսուրսներ, իսկ ընդդիմության մեջ բոլորս գիտենք, որ չես ունենում, միշտ մենք հետևողական ենք եղել մեր ծրագրերի կյանքի կոչելու գործում։ Սա է եղել այն հիմնական վստահությունը, որ ժողովուրդը վստահել է մեզ։ Եվ իրական կյանքում տեսել ես, պատահական չասացի այդ ուղի 200 օրենքի նախագիծ։ Այո, այսօր եթե մենք խոսում ենք անվճար ծննդոկնությունից, բոլորս համոզվեցինք, որ անվճար ծննդոկնությունը այլևս սերտիֆիկացիոն եղանակով դա հասարելի է բոլորին, եւ որը խտանեց ի վերջո ծնելության աճին 1-2-ում։ Երբ մենք խոսում ենք այն մասին, որ երեխայի ծնունդով պայմանավորված պետք է պետությունը գումար տա ծնողներին, ինչպես ամբողջ աշխարհում է, իհարկե մենք մեր հնարավորության սահմաններում, եւ արդեն իսկ երբ կյանքի կոչվեց եւ օրենքով ամրագրվեց, որ երրորդ երեխայի ծննդյան դեպքում այնպես 430,000, հիմա մենք ավելի ենք առաջարկելու այս բյուջեով, բնականաբար սա նույնպես իր խտանը բերեց։ Մի ժամանակ կար, որ մարդիկ չէին առաջացել բարձրացած, իհարկե բարձրացավ, խոսենք թվերով, 88 թվականի տվյալներով շուրջ 89,000 երեխա էր ծնվում Հայաստանի Հանրապետությունում, այդ 89,000 երեխա 90-ականներից արդեն Քչացավ, և ես մոդավոր թիվն եմ ասում, հասավ 34-35,000 երեխա միջինը մինչև 2005-2006 թվականները, 6 թվականից սկսեց բարձրանալ, որին խտան հանդիսացավ քիչ առաջ ասեցի ծնելիությունը, անվճար ծննդոկնությունը, և ներկա պայմաններում արդեն 55,000-ի կարգի է ներկա ժամանակահատվածում, հիմա համեմատենք 33-34,000, 55,000 միջին, վերջի 2-3 տարիների ընթացքում, բնականաբար խտանեց, խտանեց նաև, էլ եմ կրկնում, որ երեխայի ծնունդով պայմանավորված միանվագ դրամական օգնություն ցուցաբերվեց։ Հիմա մենք ոչ ոք չի ֆայմել այդ բանը անել, մենակ դուք եք ֆայմել։ Ես չեմ ասում ֆայմելու կամ չֆայմելու հարց կա այստեղ, ես քիչ առաջ ասացի, որ մենք ռեֆորմիստական քաղաքական ուժ ենք, մեր տեսակ երևույթը այդպիսին է։ Գիտեք, կարծում եմ բոլորն են ֆայմում, որ այսօրվա դրությամբ այ երիտասարդ ուսանողը, ով չունի վճարելու, այսինքն ծնողները չեն աշխատում, վճարունակ չի, եւ ուզում է սովորել նա։ Լավ գիտելիքների հետ տիրապետում, երբ մենք համեմատում ենք, բավականաչափ երեխաներ ունենք վճարովի համակարգում, ինչ է ստացվում։ Այդ օրինակները իմ կարծիքով եղել են նաեւ մեր լրատվության մեջ, եւ հիշում եմ մի անգամ դուք էլ անդրադարձեք, երբ ծնողը, այն էլ հայ ծնողը, որ պատրաստ է ամեն ինչ գրավ տնի վաճարի, հանուն երեխայի կրտման հարցում, մենք հետևողական եւ ուշադիր ենք, քնում իշ բնակարանը վարկ է տնում, նա չի աշխատում, աղբյուր չունի եկամուտի, որպեսզի այդ վարկը տա, վերցնում է վարկ, եւ որպես ուսանողական վարկ տալիս է իր երեխային, իր զավակին, այնուհետ անցնում է մի քանի ամիս, եւ բանկը բնականաբար գրավադրված է տունը, փաստորեն այդ բնակարանը վերցնում է տվյալ ուսանողի ծնողներից, եւ պատկերացրեք, մեր հայ քաղաքացու վիճակով պատրաստ էր ամեն ինչ, եւ արդյունքում հայտնվում է առանց շեմի, առանց տանիկի, եւ ըստ էության դեպքեր է եղել նաեւ, ես հիշում եմ, դեպք եղավ, որ ինքնասպանություն գործել ծնողներից մեկը տարիներ առաջ էր, հիմա ինչ ենք ասում, կարծում եմ բոլորս էլ ֆայմում ենք, եւ պետք է մենք ստեղծենք ուսանողական երկարաժամկետ վարկեր ուսանողի համար, ինչպես ամբողջ աշխարհում է, թող սովորի ուսանողը, պետությունը երաշխիք, այսինքն գարանտ կանգնի, վարկը ստանա երեխան, սովորի, այնուհետև ավարտի աշխատանքի անցնի եւ փորձի այդ փող հատուցել։ Այսինքն ոչ թե մենք ծնողները ստանք, այլ ինքը տա։ Իհարկե, հիմա մենք ասում ենք, այդ նախագիծը կա, մենք ասում ենք երիտասարդ ընտանիքին մատչելի բնակարան, հիմա ձևավորվեց, չէ, այդպիսի ֆոնդ, իհարկե քիչ էր, բայց շուրջ 200-300 ընտանիքի հարց լուծվեց, արդոնյալ վարկեր, երկարաժամկետ վարկեր, որպեսզի նույն երիտասարդ ընտանիքը ձևավորվի, աշխատի աշխանաբար տա, այսինքն պետության դերակատարումը այստեղ անհրաժեշտություն, եւ մի շարք հարցերում, երբ մենք խոսում ենք, որ մարտիկ, ովքեր նամանավանդ, ես ինքս որպես աղետիկ օդից գումրեցի падգամավոր, մեր մոտ ավելի շատ էր ինքնական շինությունները, այսինքն այն շինությունները, որոնք լավորից չեկավ, երկրաշարժից հետո մարտիկ փորձեցին այն տնակները, որոնք ժամանակավոր կացարանները տվեցին, հա քարաշեն ինչ-որ մի բան կառուցեն, ու հետո անցած էր գրագը, առ այսօր չեն կարող օրինականացնել այդ իրենց կառույցները, միայն Երևանում շուրջ 13,000-ից ավելի մեր քաղաքացիներ օգտվեցին այն նախագծով, որով մենք կյանքի կոչեցինք, ընդունվեց նախագիծը, դեռ 2008 թվականին մեզ հաջողեց այդ օրենքի նախագիծը, 2010-ին ավելի ճիշտ կյանքի կոչել, եւ ըստ այդ օրենքի նախագծի մինչեւ 2001 թվականի մայիսի 15-ը այն ինքնակամ կառույցները, որոնք որ կան, այլևս
անհադույց մարդը կարող է մեր քաղաքացին օրինականացնել։ Իսկ հիմա ամբողջ Հայաստանով մեկ է գործում շուշ 1 տարուց ավել։ Որենք է հնարավորություն տվեց մարդկանց։ Տեսականորեն դուք ճիշտ եք, բայց ընդունեք, որ ժողովուրդը հենց այդ նույն հարցերով շարունակում է դժգոհ։ Եվ ինքնակամ կառույցները, եւ երիտասարդ ընտանիքներն են դժգոհ, եւ ուսանողների ծնողներն են դժգոհ, եւ ավելացնեմ նաեւ ստուգումների մասին շատ ճիշտ օրենք ձեր հուսակցության նախաձեռնությամբ ընդունվել էր, եւ էլի ցեփակատերը մանր եւ միջին հատկապես դժգոհ են այդ ստուգումների բազմականակությունից, այսինքն օրենքները ճիշտ են ընդունվում։ Օրինակ երկրից կուսակցության կողմից որևէ անգամ ստուգումների մասին օրենք չի ընդունվել։ Ես կհիշեմ, այն ժամանակ երբ մենք ընդունել ենք քչացնել ստուգումները։ Ահա, հակառակ, քչ ստուգումների մասին ես ստուգումները քչացնել ես թվաստ եմ մենք ստուգումների մասին։ Չէ, ճիշտ հակառակ։ Այո, այո, մենք ասում ենք եւ հիմա էլ ենք ասում։ Հիմա էլ եք ասում։ Քչացնել, բայց մեկը շատ են։ Եվ այսօրվա դրությամբ իրական կյանքում պետք է այդ ռեֆորմները կատարես եւ կարողանաս դժվար պայքարի արդյունքում կյանքի կոչես։ Հիմա ասում ենք ստուգումներից։ Օրինակ երկրից կուսակցությամբ նախաձեռնությամբ եւ հեղինակությամբ ընդունվեց արդոնագրային վճարների մասին օրենքը, որը հնարավորություն տվեց մինչեւ 6 միլիոն շրջանառություն ունեցող տասնյակ հազարավոր մեր քաղաքացիների, որ արդոնագրային վճարը մուծեն առանց բյուրոկրատական քաշքշուկի իրենց բիզնեսը ծավալեն, դա կլինի կոշկակար, չգիտեմ, փոքր գրբագիտ եւ այլն եւ այլն։ Այսինքն սա նշանակում է, որ ընդհանրապես այդտեղ ստուգումները ըստ էության չի իրականացվել։ Արդյունագիրը հատ կրպակատիրոջ հետ խոսեք, ես շարունակեմ, գիտեք ինչ, այսօրվա դրությամբ քիչ առաջ մենք անդրադարձանք, թե ինչ ենք իրականում կատարում, որպեսզի ստուգումների թվականակը կրճատենք, եւ ընդհանուր առմամբ այսօր իմ կարծիքով ամբողջ Եվրոպայում, ամբողջ աշխարհում է, որ գնալով ստուգումների թվականակը պետք է կրճատենք եւ օրենքներով ավելացնենք վստահությունը, հա, հարգային մարմիններ եւ հարգատուններ։ Այսինքն վստահությունը, վստահության մտնոլորտ պետք է ձևավորվի, որ մի կողմից բարիք ստեղծողներ են, մյուս կողմից բնականաբար այդ բարիք ստեղծողներին աջակցողներ են, ոչ թե ստուգողներ, խորհրդատուներ, աջակցողներ, ես չգիտեմ, այսինքն այս մշակույթը աշխանաբար պետք է մտցնենք, ասել եւ ասում ենք, ես առիթ ունեցել եմ ասելու, որ ընդհանրապես հարգային քաղաքականությունը երկսեր սուր է, եւ նույն ցաղից բոլորս գիտենք, որ կարելի է ստանալ եւ թույն, եւ մեղար։ Եվ այսօր մի խոսք ժողովրդական, ինչ շատ են ասում նամանավանդ Աշոցկի, Ամասիայի տարածաշրջանի գյուղացիները, ասում են կովի համար, որպեսի կաց ստանաս, պետք է կովին փաղաքշես, ճաշ ստեղծես, որպեսի արոտ ստեղծես, եւ դրանից հետո փաղաքշելուց հետո միմիայն դու կարողանաս կատից օգտվել, հնարավոր չէ կովին կացով խփես, գլխին խփես եւ ասես իսկ կատ դու բնականաբար չի, այսինքն մենք շատ նշպորեն պետք է վերաբերմենք մեր բարիք ստեղծողների հետ, ավելին վերջացնենք այս թեման, կարծում եմ հնարավորություն կընձեռնեք, ամբողջ աշխարհում շուրջ բյուջեի 70%-ը տալիս է փոքր եւ միջին ծերնարկատերեր, ի տարբերություն մեր երկրի, եւ այսօր մենք մեր օրենսդրությամբ հնարավորինս մրցակցային դաշտ պետք է ստեղծենք։ Հիմա տեսեք Երևանում սուպերմարկետները, հիպերմարկետները, որոնք բացվում են, տասնյակ խանութներ, հարյուրավոր խանութներ փակվում են փոքր ու միջին բիզնեսը, իսկ ամբողջ աշխարհում ընդունված է, որ սուպերմարկետը պետք է լինի այդ վարչական շրջանի կամ քաղաքի ծայրամասում, իսկ եթե քաղաքի կենտրոնական մասերում է, այսինքն ստոր կետնյա պետք է լինի, հիմա օրենքով պետք է հնարավորություն տաս, որպեսզի նա կարողանա մրցակցել, եւ մենք շրջանառության մեջ ունենք արդեն շուրջ 6 ամիս է օրենքի նախագիծ, եւ հույսով եմ, որ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի ընդունվի այդ օրենք եւ կանոնակարգվի, հստակ սահմանվի ինչ է առևտրային այդ օբյեկտը, երբ սահմանվում է, հստակ կսահմանվի նաև այն պայմանները, որոնք առաջարկվում են։ Դուք չգիտեք ովքեր են։ Ըստ բնակչության թվի եւ այլն եւ այլն։ Ես դեմ չեմ թող ունենա։ Դուք չգիտեք ովքեր են։ Ստեղծեն աշխատատեղեր, բացեն, գիտենք դրա մասին չի խոսքը։ Մենք ասում ենք կանոնակարգենք, որ պարոն Աբրահամյան, մի օր մենք երկուստեք, որ ուզենանք սուպերմարկետ բացենք, գիտենանք, որ կանոնները, խաղի կանոնները հետեւյալն է։ Մեզ բնակչության թվականագը հաշվարկված, ասում են, այսքան պետք է լինի։ Ուզում ես, ես մյուս շրջանում բացի, ես մյուս քաղաքում բացի, եթե ուզում ես քաղաքի ծայրամասում բացի։ Ձեր գործընկերներն են հանրապետական կուսակցությունից, նրանց տերը, սա է խնդիրը ըստ երևույթին։ Դուք կարողանաք բացեք սուպերմարկետ, ես հաստատ չեմ կարողանա։ Բնականաբար ես էլ չեմ կարողանա բացել, որովհետև եթե ուսումնասիրելու լինենք իմ եկամուտների հայտարարագիր, ես որևէ բնականաբար ինչ պատգամավոր եմ եղել, որևէ գործարարությամբ չեմ զբաղվել, որևէ բիզնես չունեմ, եւ իմ եկամուտների հայտարարագիրը հաջող առիթներ ունեցել եմ ասելու, սպիտակ թուղթ է։
Ի տարբերություն շատ չադերի, որոնք հադորներ են։ Մի հարց տա միջև հերոստատողների շատ կարճ։ Տեղական ինքնակառավարման հանձնաժողովի նախագահն եք, հա՞։ Վերջերս 15 ամյակը նշվեց։ Այդ ինստիտուտը մեր մոտ կայացել է թե չէ։ Կարելի է ասել, որ հնարավորինս կայացել է։ Այո, ունենք մենք տեղական ինքնակառավարման կայացած ինստիտուտ, բայց բնականաբար կյանքը շարունակվում է եւ միջազգային փորձ ուսումնասիրելով պետք է բավականաչափ ռեֆորմներ կատարենք, որպեսզի կայանա։ Իմ պատկերացումներով համայնքը դա ընդանիք է, դա օջախ է։ Եվ բնականաբար եթե խոսում ենք ժողովրդավարությունից, պետք է համայնքում ժողովրդավարությունը մենք սկսենք հենց տեղում, այդ տեղից։ Երկրորդ, որպես ընտանիք, որպես օջախ, դա մեր պատկերն է։ Ի վերջո, հզոր է այն երկիրը, որն ունի հզոր ընտանիքներ, իսկ համայնքը մեզ համար ընտանիք եւ տեղական ինքնակառավարում իշքան զարգանա։ Իշքան հնարավորինս տեղական ինքնակառավարման ավականիների ինստիտուտը զարգանա, որպես հագակշիռ տվյալ համայնքի ղեկավարին։ Այս ինստիտուտի իշքան մենք կարողանանք օրենքով կոնկրետ համայնքային ծառայողների համար, տեսեք, քաղաքացիական ծառայություն, հիմա համայնքային ծառայողների համար առանցին օրենսդրություն ընդունեցինք եւ պաշտպանված եղավ օրենքով սահմանված կարգով։ Էլենց չի որ մի համայնքի ղեկավար ընդրվելով գալիս է իշ թիմը միանգամից այն պրոֆեսիոնալ կադրերը, որոնք մենք ունենք, հա, այդ պրոֆեսիոնալ կադրերը 10-15 տարվա ինչ ասացիք փորձ ունեն, միանգամից ասում են դուք աշխատանքից ազատված եք, այսինքն օրենքով ինչպես քաղցարայողը պաշտպանվում։ Հիմա կա է գործում է իհարկե ծառայողը, նույնպես մրցույթ է անցնում, ստանում է համապատասխան տասային աշճան, ուղղակի կոչվում է համայնքային ծառայող, այսինքն նոր ինստիտուտ ձևավորվեց։ Եվ շատ հետաքրքիր է ձեզ, պարզապես ես ուզում եմ նաև հերոստատողների հարցերը տալ, որովհետև նրանք կնեղանան, եթե չտան։ Օրինակ երկին ինչպես է մասնակցելու ընտրություններին։ Եթե օրինակ ՀՀԿ-ն կամ ԲՀԿ-ն կաշառք բաժանի, դուք դուրս կգաք կոալիցիայից։ Ես քիչ առաջ ասացի, մենք կոալիցիա ենք եւ հույսով եմ, ոչ թե հույսով եմ, վստահաբար կարող եմ ասել, որ իշխանությունները, այդ թվում նաև քաղաքական կոալիցիան, մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի մեր ընտրությունները անցնեն ազատ, արդար եւ բնականաբար ժողովրդավարական հիմունքներով, քանզի դրանով է պայմանավորված մեր երկրի ապագան, մեր զավակների ապագան։ Մենք պատահոված ենք եւ ամեն ինչ պետք է անենք, որ ընտրություններն անցնեն ազատ եւ արդար։ Ես չեմ կարծում, որ մեր գործընկեր քաղաքական ուժերը, ես չգիտեմ հարց տվողն ով է, բազմաթիվ անգամ առիթներ ունեցել ենք եւ հայտարարել ենք այդ մասին։ Մենք բոլորս շահագրգռված ենք, ընդհանրական օրենսգիրք փոխեցինք, վարչարարությունը շահադրեցրինք։ Եթե հիշում եք, տարիներ առաջ չեք կարող մեկ օրինակ բերել, որ ընդհանրատարածքային դրական հանձնաժողովի նույնիսկ նախակա դադվում, քերյական պատասխանատվության ենթարկում խախտումներ կատարելու համար, ընդհանրակերձիկներ կատարելու համար։ Հիմա ինչ եմ ուզում ասել, որ մենք բոլորս պայքարում ենք եւ սա բոլորիս խնդիրն է։ Բոլորս պետք է պայքարենք, ոչ միայն մեր քաղաքական կոալիցիան ներկայացնող քաղաքական ուժեր, այլ նույնիսկ շարքային քաղաքացիները, որովհետև օրգանապես ընդրությունները կապված են մեր ապագայի հետ, մեր տեսլականի հետ։ Եթե ուզում ենք լուսավոր ապագա, բնականաբար ընդրակաշարքների հարցով պետք է ի վերջո հասկանանք, որ մի արժեքներ կա կյանքում, դա վստահության արժեքն է, դա իշխանությունն է, որը պատկանում է ընդրողին, նա պետք է կարողանա այդ արժեքները չվաճառել։ Իսկ կյանքում խոսքը այնինչ չի վաճառվում, հնարավոր չի գնել։ Եվ ես սովորաբար ասում եմ, չարժի մի քանի քրոշով քո եւ քո զավակի ապագան վաճառես։ Այդ բոլորն են ասում, բայց միշտ էլ առնում են։ Էլի օրինակ երկիրը ուտրություններից առաջ անդիմադիր է դառնալու, հարցնում է հերոստատողը։ Գիտեք ինչ, մենք մեր տեսակն այնպիսին է, որ կյանքով աբացուցել ենք, որ մենք տեր ենք մեր որտեգրած սկզբունքներին եւ ցանկացած մեր սկզբունքային այն հարցադրումները, որոնք որ եղել են, մենք տեր ենք կանգնել, անկախ նրանից եղել ենք ընդդիմություն թե իշխանություն։ Ինչ վերաբերում է այս հարցին, որ էլի ընդդիմություն, բոլորը գիտեն, որ 2006 թվականին առիթներ ունեցել ենք ասելու եւ բարք ու պատիվ պարոն Բաղդասարյանին, որ նա համարձակություն ունեցավ եւ այն սկզբունքային տարաձայնությունները, որ կային սկզբունքային, այլ եմ կրկնում, նա հրաժարվեց, այսինքն հրաժարական տվեց եւ դաշարկային ժեկի պաշտոն չէր եւ մենք հետ կանչեցինք մեր բոլոր նախարարներին եւ բնականաբար մենք շարունակեցինք մեր ճանապարհը քաղաքական դաշտում։ Այս պահի դրությամբ որևէ սկզբունքային տարաձայնություններ չկան։ Ավելին, մենք կոալիցիայում մեր քաղաքական դաշտում մեր գործընկերների հետ բավականին լավ հարաբերության հետ աշխատում ենք, քիչ ժամանակ է մնաց ընտրություններին եւ հույսով եմ, որ միասնական բավականաչափ մեզ հաջողվել է իրականացնել բարեփոխումներ, որի հետ կապված քիչ առաջ ես ասացի։ Ու մեկ տեսնում աժե նախագահ, ձեզ համար տարօրինակ չէր այդ հրաժարականը, շատ կարճ։
Ես չեմ ուզում ոչինչ ասել, կորեկտ չի լինի այս պայթերությամբ կարծիք հայտնել, որովհետև հաշված կարելի ասել ժամեր առաջ, հաշված նույնիսկ րոպեներ առաջ ազգային ժողովի նախագահ հրաժարական տվեց և կարծում եմ կորեկտ չի լինի այս մասին. Այսինքն տարօրինակ չի՞ ձեզ համարում։ Ես կորեկտ չեմ համարում, ինչ վերաբերում է տարօրինակ, եթե տարօրինակ չէ, ցանկացած քաղաքական ուժ ինքն է որոշում իր ռազմավարությունը և մարդավարությունը քաղաքական դաշտում։ Եվ իր պաշտոնյաների հետ կապված, և բնականաբար այսօր մենք առիթ ունենք ազգային ժողովի նախագահի հրաժարականից խոսելու, որ հարցադրում եք, սա կարծում եմ հստակ այդ հարցերին պատասխանեց ազգային ժողովի նախագահը իր հրաժարականը տալուց քիչ առաջ։ Նա առադարձավ այդ հարցերին, որևէ տարօրինակ բան չեմ տեսնում ես։ Շնորհակալություն, պարոն Մարգարյան, Հովհաննես Մարգարյանն իմ զրուցակիցը, ազգային ժողովի պատգամավոր, վաղը նորից կհանդիպենք, տեսնում եք։